Sirius Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, Բաբ Կենտունյան, հանում եք, Գառնիկ Դանիելյան։ Հարցս հետևյալն է, ձեր իշխանության գալու առաջին իսկ օրվանից խոսում էր կոռուպցիայի դեմ անզիջում պայքարի մասին, բայց այսօր մենք տեսնում ենք, որ այդ կոռուպցիան որևէ միտեղ չի անհետացել եւ ընդհակառակը քանի գնում ավելի ախորանում։ Տարբեր օրինակներ կարող ենք բերել, դիցու քաղաքապետարանի օրինակը, երբ որ Հայկ Մարությանը այն ժամանակ որ քաղաքապետ էր, այնուհետև դուրս եկավ կամ հանեցին իրեն, ասում են որ միլիոնավոր դոլարների չարաշահում է արել, եթե չեմ ստամ 40 միլիոն եւ ավել դոլարի մասին էր խոսքը, բայց կարծես որևիցե մի բան չկա։ Հիմա արդեն նոր իշխանություն ա ձևավորել քաղաքային եւ նաեւ ձեր պատգամավորների կողմից մի քանի անգամ տեսել եմ նաեւ այդ կոռուպցիոն սխեմաների, որ քաղաքապետարանում կոռուպցիա կա, դա ակներև է, այսինքն դա այլևս անթաքույց է։ Մեր հասարակությունը, մեր ժողովուրդը ամեն օր դրա ականատեսն է լինում, սկսած այդ շինթույլտվություններից, այս ծրագրերը, որ իրականացվում են տարբեր այգիների բարեկարգում եւ այլ եւ այլը, որտեղ գնում ուսումնասիրում տեսնում ես, ամբողջությամբ կոռուպցիա է։ Եվ դա այլ նորից եմ կրկնում, էլ այնքան ակնհայտ է, որ անթաքույց է։ Զանգեր եւ այլն, մեկ մյուս, այս ամեն ինչի մեջ ամփոփեմ խոսքս, դուք ձեր պատասխանատվության բաժինը տեսնում եք եւ արդյոք ձեր գնահատմամբ այդ կոռուպցիան, որ մի ժամանակ ասում եք բոզով փոչով չէ եւ այն ժամանակ քննադատում էիք, երբ որ ընդդիմադիր էիք, քննադատում էիք տարբեր մարդկանց, որոնք որ ժամանակին որևէ մի ունեցվածք չեն ունեցել, բայց ունեցվածքի են տիրացել հետագայում, այսօր կարծես թե այս կոռուպցիոն, այս ամբողջ այս խայտառակության մեջ փորձվում է տարբեր սկանդալներ, կոռուպցիոն տարբեր սկանդալներ, այսպես ասած քողարկել, ծածկել, այսինքն ընտրովի արդարադատությունը մեր երկրում ամփոփում, դե ձեր պատգամավորները հերթնակալի չդիզնա։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Անկեղծ ասած զարմանքից չափ ու սահման չկա, բայց քան բան ասցի կիրանցի մասին, ոսկեպարի մասին, սահմանազատման մասին, փաստորեն всё բրծակ է, 5 ամիս է, երբ գալիս եմ ստեղ երկու ձեռով, բանով, ոտով, ժողովուրդ ջան, փողոցում, բանում, ուղի եթերում, ուղի եթեր պահանջելով, հետո ընդեղի ուղի եթերից, ընդեղ ուղի եթեր պահանջելով, կիրանց է, էս, պաստորը կարծագանք եմ, պաստորը նել, հա, ես պտի հիշեցնեմ, որ Գառնիկ ջան, դու կիրանցի թեման ես, էս ինչ է, էս ինչ տրանսֆորմացիա արդեն, հիմա անցում կատարեցին կոռուպցիա։ Շատ լավ, մի այդ արձանագրենք մի բան, որ այսքան ասացի այդ կապված, պաստորեն այդքան բան ասացի, ուրեմը ամենահետաքրքիր թեման հիմա կոռուպցիան է։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Դանելյան, եւ ասեմ, որ ինքս հրապարակային եւ ոչ հրապարակային բազմիցս եւ տարբեր առիթներով ասել եմ, որ դժգոհ եմ Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետությունից եւ կարծում եմ, որ մենք պետք է այս հարցում առավել հետևողական լինենք, որպեսզի ունենան գործում մեխանիզմներ, բայց նաեւ պիտի իմ համոզմունքը արտահայտեմ այն մասին, որ ինչը էլի ասել եմ, որ կարծում եմ մենք շատ հարցերում արդեն սպառել ենք այն փուլը, որ միայն քաղաքական կամքով կարող ենք արդյունքներ արձանագրել։ Մենք այլևս եկել այն փուլը, որ քաղաքական կամքով ինչ արդյունք հնարավոր է արձանագրել, մենք արձանագրել ենք։ Հիմա մեզ պետք է ինստիտուցիոնալ կայացում եւ խորը ինստիտուցիոնալ կայացում եւ
մենք այդ ճանապարհը շարունակում է մեզ համար լինել կարևոր առաջնահերթություն եւ մենք այդտեղ շարունակելու ենք եւ մենք կոռուպցիայի հետ կոմպրոմիս չենք ունեցել, չունենք եւ չենք ունենալու։ Եվ սա ամենակարևոր արձանագրումն է եւ մենք շարունակելու ենք մեր հետևական պայքարը կոռուպցիայի եւ կոռուպցիոն համակարգերի դեմ։ Արձագանք Ախրտենց շատ գեղեցիկ է հանչում, պայքարում ենք, բան ենք անում, որ ասեմ, կենացա այդ, կասեք, ինչի ասեցիք։ Հիմա ես չեմ հասկանում, այնքան ակնհայտ է այդ ամեն ինչը, որ չնկատել կամ եթե ուզենա կամփ ունենա կառավարությունը, ձեր գլխավորությամբ այդ վճռականությունը կամփ ունենա, ես համոզված եմ, խնդիր չի լինի։ Եթե ձեր կամքի ու վճռականության հարցը, որովհետև այդ գիտեք ոնց համա թղթաբանությունն է փոխվել, էլի շատ բան չի փոխվել, մենք թղթաբանությունն է փոխվել, կոռուպցիան, այսինքն այն ժամանակ, տարբեր բանով, եթե մի ժամանակ 50 էր, հիմա 400 է, եթե մի ժամանակ 100 էր, հիմա 500 է, այսինքն այդ ամեն ինչը շատ ակնհայտ, ասենք, այդ մարդը մեռնում է, ասենք, բան կա, չէ, բյուրո կա թաղման, ասենք գնում են նույն գերեզմանատեղը, այնի, $3000, $4000, ասենք այդ ամեն ինչը մարդկանց առօրյա կյանքի մեջ, մարդիկ նկատում են, ես վերջերս զանգել են ինձ էլի այդ թեմայով, գումար են ուզում մարդկանց հողարկավորություն անելու համար, գերեզմանատեղի համար, ասենք դա այնքան ակնհայտ է, որ դժվար ձեր աչքից վրի պածլի, դրա համար բոլոր պատասխանատուները, էլ եմ ասում, դա պետք է ինտրովի չլինի, ես իմ բարեկամն եմ, ես իմ կուսակիցն եմ, ես իմ համախոհն եմ, թե ես իմ ախոյանն եմ, պետք է հավասար գործի այդ սկզբունքը, էդ է ուզում ժողովուրդը, դրա պահանջը կա իրականից, և մեր ժողովուրդը ուզում է, որ բոլորը այդ մոնդիմադիր կլինի, իշխանություն կլինի, ինձ համար հեչ նշանակություն չունի, իրանց արածների համար պատասխանատվություն կրեն, և ես կոռուպցիան ի վերջո արմատախիլ եմ ես երկրից։ Լավա չընդհատեցիք։ Շնորհակալ եմ պարոն Դանելյան արձագանքի համար, բայց արձանագրենք, որ արձագանքի մեջ էլ պաստորենք իրանց հետ կապված, էլի բան չունեիք ասելու։ Ինչ վերաբերում է ձեր ասածից, ես հիշում եմ վերջերս մեր կուսակցությունում աշխատանքային ֆորմատով տեղի ունեցած մի քանի քննարկումներ և ճշգրիտ այն մտահոգությունները, որ դուք բարձրացնում էիք, բարձրացնում էին քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի շարք պատգամավորներ, և մենք հետևողականորեն գնալու ենք այդ բոլոր բարձրացված հարցերի հետևից։ Գիտեք, այդ որ ասում եք, շատ պարզ բան է, շատ պարզ բան չի, ես էդ եմ ասում, այն ինչ որ պետք կարելի էր անել քաղաքական կամքով, մենք արել պրծել ենք, հիմա մեզ պետք են ինստիտուտներ, որ անկախ քաղաքական կամքից, անկախ, եթե նույնիսկ իշխանությունը հակառակ քաղաքական կամք ունենա, այդ ինստիտուտները իրանց գործը անեն։ Էլի իրանցի մասին բան չունեք, պաստորեն ասելու։